շարունակում է «Կուր աշխարհ» հեռուստասերիալը, և այ անհավասարակշիռ պահվածքը և Արամին ամեն գնով պայելու մոլուցքը բերեց նրան, որ Եվան փորձանք բերեց իր գլխին, և դա դեռ քիչ չէ, մի հատ էլ Արամին ստիպեց թաթախվել իր կողմից գործած հանցանքի մեջ, ինչ տեղի կունենա հետո, մեծ հավանականությամբ հենց Արամն էլ Եվայի հետ կթաքցնեն դիակը։ Կանցնի ինչ-որ ժամանակ, և այդ ժամանակ կհայտնվի մահացած մարդու բարեկամը, և չի բացառում, որ այդ մարդը լինի արդեն սերիալում տեղ գտած դերակատարներից մեկը։ Իսկ ինչ վերաբերվում է Եվային, չի բացառում, որ որոշ ժամանակ անց Խանդի հողի վրա ջրի երես բերի այդ հանցագործությունը, բայց արդեն ձևափոխված տարբերակով, այսինքն այնպես, որ ոչ թե ինքն է ավտոյի տակ մարդ գցել, այլ Արամը, և Արամին այդ ժամանակ կձերբակալեն, և ճիշտ ապացուցելը այդ ժամանակ շատ դժվար կլինի Արամին։ Եթե կոնկրետ ինչ զարգացումներ կընթան, իմանանք դիտելով «Կույր աշխարհ» հեռուստասերիալի հետագա սերիաները։